чужина дыз бак, дыз гуин, кава кер. Հին հայկական ասացվածքն ասում է. «Կյանքն աստիճանը, մի օր հերոս ես, մի օր էլ հանցագործ»։ Կամ հերոսից հանցագործ ընդամենը մի քայլ է։ Դեռ նախընտրական քարոզարշավի ժամանակահատվածում Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ մեր գերիները Բաքվի բանտերում պայքարում են Հայաստանի ինքնիշխանության համար։ Դեռ երեք նրանք հերոսներ էին եւ 1-2 ամիս ավել պակաս կամ ինչպես ինքը Գերագույն հրամանատարն է սիրում ասել, պլյուս-մինուս 2 ամիս կշարունակեն Բաքվի բանտերում պայքարել Հայաստանի ինքնիշխանության համար։ Գերիների հարցը սոր ուզում են մեր պետության եւ մեր ժողովրդի դեմ օգտագործել անհամաչափ զիջումներ պարտադրելու համար։ Այո, այդ տղաները Բաքվի բանտերում նրանք պայքարում են Հայաստանի անկախության համար, Հայաստանի ինքնիշխանության համար, եւ այո, նրանք մեզ կներեն մի ամիս, 2 ամիս ավել գերության մեջ մնալու համար, բայց նրանք չեն ների, եթե մենք հանուն իրենց ազատության զիջենք մեր երկրի անկախությունը եւ ինքնիշխանությունը։ Հետո Փաշինյանը հայ զինվորներին գերեվարելը համարեց սովորական գործընթաց, ասելով, որ միշտ էլ մեր զինվորներին գերեվարել են, եւ քանի որ պատերազմ է եղել, ուղղակի այդ պատճառով շատ են գերիները։ Եվ հետո իրենք ավելի շատ գերիներ են վերադարձրել Հայաստան, քան նախկինները։ Մինչդեռ գերիների հիմնական մասը Հայաստան է վերադարձրել ռուսական զորքերի գեներալ Ռուստամ Մուրադովի ջանքերով։ Բայց բավականին երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունից միշտ գերիներ են եղել Ադրբեջանում։ Միշտ։ Հիմա պարզապես պարզա, որ գերիների թիվը մեծ է, բայց եթե տրամաբանությամբ նայենք, այդ ողջ ընթացքում երբեք ավելի մեծ թվով գերիներ Հայաստանի Հանրապետություն չեն վերադարձվել, քան վերադարձվել են նոյեմբերի 9-ից հետո։ Հիմա իմ հարցը հետևյալն է. Ինչու ես դահլիճում այդ հարցը այդ երկար տարիների ընթացքում չի ինչը, որ այ դուք եւ ընդ որում այդ հարցը միշտ եղել է Հայաստանի օրակարգում, գերիների վերադարձը։ Ինչ է այդ հարցը չի ինչել, որ երկար տարիներ ամենատարբեր ֆորմատներով եղել է հայ-ադրբեջանական բանակցություններ, ինչի մենք ամեն անգամ եւ մեր կառավարության օրոքի միջայլոց եւ նախկին կառավարությունների օրոք այդ հարցը չի ընկել։ Դուք գնացիք գերիներին չկարողացաք վերադարձնել, հետեւաբար դուք ինչու հրաժարական չեք տալիս։ Այժմ պետության ինքնիշխանության մասին։ Նոյեմբերի 16-ին ադրբեջանցիները հարձակվեցին Սյունիքի մարզի վրա։ Մարտերն ընթանում էին Ջերմուկից մինչև Սիսիան ուղությամբ։ ՊՆ-ն հաղորդում է երկու հենակետերի կորստի մասին, իսկ ազգային ժողովի պատգամավոր Էդուարդ Աղաջանյանն էլ հայտարարեց, որ մայիսի 12-ից հետո ադրբեջանցիները Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից 41 կիլոմետր քառակուսի տարածք են օկուպացրել։ Մարտերի հետևանքով ունեցանք զոհեր, անհետ կորածներ եւ գերիներ, պաշտոնական տվյալներով 12 հոգի։ Նոյեմբերի 16-ի այս հարցակումից հետո Փաշինյանը սկսել է այլ կոնտեքստով արտահայտվել հայ ռազմագերիների մասին։
Ակնարկում է, որ նրանց գերի ընկնելու հանգամանքը գուցե հանցագործության տարեր պարունակի եւ իրենք հատ առ հատ քննելու են, թե որ զինվորը ինչ հանգամանքներում է գերի ընկել։ Արդյոք զինվորը հանձնվել է, թե ոչ, հանցագործություն կատարել է, թե ոչ։ Կարճ ասած, Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է պարզել Հայաստանի ինքնիշխանության համար են հայտնվել Բաքվի բանտերում, թե դասալքության։ Եվ այս ամենը այն համառ զրույցների ֆոնին, որ մեր զինվորներին չկրակելու հրաման է տրվել։ Ես ասեմ հետևյալը. ԻԲՆ հնարավոր չի այդպիսի բան, որ Հայաստանի Հանրապետության սահմանների պահպանության վերաբերյալ տրվի չկրակելու կամ սահմանը չպաշտպանելու հրաման։ Դա կլինի ուղիղ պետական դավաճանություն, դա կլինի ուղիղ պետական դավաճանություն։ Գերիների մասով ես կարծում եմ, որ ժամանակն է, որ մենք գերեվարման յուրաքանչյուր դեպքը պատշաճ ձևով հետաքննենք։ Որովհետև կներեք, Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայություն անցնող յուրաքանչյուր անձ ունի պարտականություններ եւ պետք է հստակ բոլոր դեպքերով Եվ գուցե թե մենք այստեղ ընդհանրապես սխալ ենք վարվել նաև էմոցիոնալ ֆոնի վրա։ Պետք է քննվի, ինչ նշանակում գերի ընկնել, ինչ համգամանքներում։ Զինվորական կանոնագրերը հստակ սահմանում են, թե որ դեպքում է, որ գերի ընկնելը չի համարվում հանցագործություն։ Որ դեպքում է, որ գերի ընկնելը չի համարվում հանցագործություն։ Եվ յուրաքանչյուր դեպքում մենք պետք է քննենք այդ դեպքի հետ գործ ունենք, թե դեպքի հետ գործ չունենք։ Օրինակ, ակնհայտ է եւ ձևակերպված է, որ եթե մարդը վիրավոր եւ անգիտակից վիճակում է եւ գերեվարվում է, իհարկե նրան ոչ մի պրետենզիա չի կարող լինել։ Փաստորեն ստացվում է, որ գերեվարված հայ զինծառայողներին Ադրբեջանում մեղադրում են տերրորիզմի մեջ, իսկ հայրենիքում դասալքության։ Մի կողմում Սցիլա, մյուս կողմում Քարիբդա։ Քաղաքեր Come on!